Այսօր մեր դասընկերուհի արևիկի ծննդյան օրն է։ Այսօր դարձա 7 տարեկան։ Ես արևի մաղթում եմ, որ ինքը լիքը նվերներ ստանա եւ ուրախ լինի։ Ես արևի մաղթում եմ, որ ինքը կանաչ ճանապարհի վրա լինի։ Ես արևիկին մաղթում եմ, որ ինքը ապրի խաղաղ երկնքի տակ եւ ինքը շատ առողջ լինի եւ ուրախ։ Արևիկին մաղթում եմ ուրախ ծնուն։ Ես արևի մաղթում եմ, որ ինքը միշտ առողջ լինի եւ շատ մեծա։ Եվ շատ մեծանա, լիքը բաներ սովորի։ Ես մաղթում եմ արևին, որ իրան լիքը խաղալիքներ ունի իրեն։ Արևիկի մաղթում եմ, որ ինքը առողջ լինի եւ շատ լավ նվերներ ստանա։ Ես մաղթում եմ արևին, որ աստղներին շողա։ Արևին շատ նվերներ է հաղթում։